Արցախի հիմնախնդրի մասին Ալիք մեդիայի մի սյունյակագիր Վահրամ Աթանասյանն է հարցնում։ Հարցը ձևակերպում եմ Արցախի հանրության որոշակի շրջանակի անունից։ Դուք համարում եք, որ այնուհետև կարգավիճակի հարցի պատասխանատուն այսուհետև Արցախի իշխանությունն է։ Մենք համարում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը հանգամանք, մենք երջանիկ չենք, որ Հայաստանի Հանրապետությունը կամ Հայաստանի Հանրապետությունը ինքը Արցախի նախկին ղեկավարների ձեռամ, որոնք հետագայում դարձան Հայաստանի ղեկավար, դուրս մղվեց բանակցային գործընթացից։ Մենք երջանիկ չենք եւ դա համարում ենք բանակցային գործընթացի համար աղետաբեր։ Բայց այսօր փաստը կա այդպիսի, որ դա է իրավիճակը, եւ մենք իհարկե չենք կարող ասել, որ Արցախի իշխանությունն է դրա համար պատասխանատու, կամ ասել, որ Արցախի իշխանությունը դրա համար պատասխանատվություն չունի։ Իհարկե Հայաստանի Հանրապետությունը պարզ է, որ իր այսօրվա բանակցային կարգավիճակով ունի առաջնային պատասխանատվություն այդ հարցում։ Ո՞վ է դա երբևէ կասկածի տպել։